Եթե շատ հոգնած ես անհավես, միշտ փողի կարիք ունես, շնորհավոր, դու ամուսնացած ես, և քո կինը ննջարանում հմայիչ է, բայց խոհանոցում ահա բեկիչ է, քո մեծ դղու հետ հույսեր մի կապի, ինստիտուտ չընդունվեց, ոչ մի գործ չունի, դու ունես աղջիկ մի հուրի փերի, սոց ցանցերում ընկած է գերի, լույս աշխար եկավ երրորդ նա սպասելի, կյանքի որակն ընկավ անտանելի, բարի գալուստ մեր ընտանիք։ Հալո, բարև Մայրա, մի կոնց ես, վաղը գալիս ես, գնանք իրար այդ կինա։ Ինչ կարևոր է, ինչ կինա է, մեկը չենք նայելու։ Հլավ մի թանգացրու քեզ, ասում եմ արի։ Դե ուրեմն լսի ինչ եմ ասում, ով ուր հետս կինո չեն կապ, հա ամբալա։ Ինչ է անջտեց հեռախոսը։ Ազատ չի կարելի աղջիկին հետ տենց խոսալ։ Բան չի, չի ուզում հետս կինո գա, ինչ ես ապակաս։ Ուղեղըդ։ Հելը սպասել իրիցին զանգեմ, հրավիրեմ։ Ալո, աղջի Լիլիթիկ, ինչ կա։ Ես ինչի անջտեց։ Որտև շատ կոպիտ ես, Ազատ։ Իսկական տղամարդը պետքա կոպիտ լինի։ Ազատ, դու ոնց որ կոպիտնու չոբանը երեդ խառնում ես։ Իսկ պատկաբլուշնիկ չեմ, աղջիկա այդ նորմալ խոսամ։ Դու անբուժելի ես, Ազատ։ Այլույս, ռուզադիկ։ Մի կպինց, մենք կրված ենք։ Երբ հասցրեցինք, նոր եմ զարտնել։ Ասեմ, ամբողջ գիշեր լրբերի հետ քեֆ էիր անում։ Ես? Հա, դու, միամիտի տեղ մի դիր քեզ։ Որտեղ ես տեսել։ Երազումս։ Ինչ որ աղջիկ մոտեցավ քեզ, սկսեց կրքոտ պարել, հետո դանդաղ քսվեց քեզ ու մատերով սկսեց բեղերիդ հետ խաղալ, իսկ դու բերանդ բաց իրան էիր նայում։ Այսենց։ Հանգստացի Ռուզան, դա ընդամենը երազա։ Դու լավ գիտես, որ իմ երազները կատարվում են։ Չես հիշում, մի անգամ երազումս տեսել էի, որ ծանր եմ շնչում, արտացա տեսա, ծանր եմ շնչում։ Ռուզան, ինչ ես խոսում, ում հետ ես քեզ պտի դավաճանեի։ Հեսա ես կքնեմ ու կճշտեմ ով այդ լիրպը։ Հլավ ինչ ես ստիս բաներից նեղվում, աղջիկ ես ասում եմ աղջի, ոչ չեմ ասելու արա։ Հետո կգաս կնգնես ոտերես, արդեն ուշ կլինի, հաջող։ Սլ չի ուզում հետս կինո գա։ Ես որերորդ աղջիկան էիր զանգել։ 18-րդ։ Բա ոնց անեմ, որ աղջիկները իմ հետ կինո գան։ Լսպասի պապայից հարցնեմ։ Ատեց։ Ազատ, ես քեզ չեմ ասել, որ տանն եմ, իմ հետ մի խոսա, կգնամ նոր կխոսաս։ Բայց որ դու տանը չլինես, ոնց հետդ խոսամ, չես լսի։
Հաբասախ կայֆը դրա մեջ է։ Ազատ, մեկա քեզ պապան չի կարա խորտավուն ծաղիկների հետ շփվես։ Օֆ։ Ես չեմ կարա։ Ես գիտես միջև ամուսնանալ ինչ աղջիկ եք հետ է շփվում։ Լուրջ ես ասում, ատեց։ Իհարկե, այն ժամանակ որ Instagram-ը ներ, ձեր հերը երկչույի նանայից ավելի շատ հետևորդ կունենար։ Չեմ հավատում։ Լևոն, դու պապայի մի աչքով մի նայի, ինքը հիմա է սենց անդուր դեմք, ջալ ժամանակ լավ էլ սիմպո է եղել։ Հաջողություն ձեզ, ես գնացի։ Պապ ջան, որ աղջիկան հրավիրում եմ կինո, մերժում է, ինչ անեմ։ Հետո կասեմ։ Ուրեմն Լևոնը ճիշտ էր ասում, որ չես կարա խորուրդ տաս։ Ես չեմ կարա, հեսը կասեմ կտենաս։ Դու ընդհանրապես աղջիկի հետ ո՞նց ես շփվում։ Դե ավելի շատ կոպիտ, խիստ, որ չթվա պատկաբլուչնիկ եմ։ Այ դու ամենին շատ սխալ ես անում։ Աղջիկների հետ խոսալու ժամանակ մի քանի կարևոր բան կա։ Առաջինը դու միշտ պետք է իրանց հետ լինես նուրբ եւ քնքուշ ու միշտ կոմպլիմենտ անես։ Դզեց։ Ու ամենակարևորը, աղջիկներին շատ դուր է գալիս, երբ որ դու իրանց ասում ես, «Օ՜, ես ինչ լավ նյարել ես»։ Ջան, դե հիմա արի ես ամեն ինչը փորձենք, վեր կաց։ Սպասի, յուպ կհագնեմ։ Չէ, շատ կարճ ստացվեց, մի քիչ նամուսով աղջիկն է։ Հիմա ես աղջիկն եմ, դու տղեն ես։ Արի ու խոսացրու ինձ։ Բարի օր, քուրիկ ջան։ Դուք շատ սիրուն բեղեր ունեք։ Ազատ, սթափվի։ Պատկերացրեմ, որ դիմացը սիրուն աղջիկը կանգնած։ Քո մաշկը փոքր երեխու տուտուզի նման փափուկ է։ Լավ, սպասի, քեզ ցույց տամ ոնց է պետք անել։ Հիմա դու ես աղջիկը։ Դե դու ռյուպկեն։ Բարև ձեզ։ Կներեք, որ անհանգստացնում, բայց չէի կարող չասել։ Երբ առաջին անգամ ձեզ տեսա, սիրտս կանգնեց։ Եվ որպեսզի այն նորից սկսի բաբախել, ես ձեզ պետք է համբուրեմ։ Ոխ։ Դժվանես։ Տեսա որ աշխատում է։ Ու հիշի, հենց որ քո խոսքից հետո աղջիկը ասեց. Ոխ։ Ուրեմն ինքը ընկերա քո տակարտը։ Դասեց։ Այ հիմա այս մեթոդը պետք է կիրառես իսկական աղջիկեքի վրա։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ձինուր, սպասի կողնյայից ցոկ վերցնեմ, բարձրանենք իմ սենյակ։ Լավ։ Մարի ջան, շատ հիանալի տեսք ունես։ Փախար, Ազատ։ Քեզ ճանաչողների վրա այս մեթոդը չի աշխատում։ Գերուրա փորձի։ Ձիանա ջան, ես ինչ լավ նիհարել ես։ Բայց ես շաղ չեմ եղել։ Ուզում եմ ասեմ, շատ հիանալի կազմվածք ունես։ Ցանկացած տոպ մոդել կերազեր քեզ նմանվեր։ Շնորհակալություն։ Ձին գնացինք։ Ջոգիր, հայ հայ ասելու էր։ Ֆախ։ Շնորհակալություն սենսեյ։ Բարև ձեզ իմ հարգելի հետևորդներ, ձեզ հետ է Մարին և Ձինուլը։ Պրիվետ, պրիվետ։ Երեխեք, Ձինուլի մոտիկ ընկերուհիներից է, ես միշտ իրա հետ եմ զուգարանում սելֆի անում։ Մեկ էլ մենք շատ ենք սիրում տարբեր լիֆտերի մեջ նկարվել։ Հա, ճիշտ ասում, Երևանում տենց լիֆտ չկա, որ մենք սելֆի առաջ չլինենք։ Ձինստեղ ասում են, որ ընկերուհիդ շատ սիրուն է։ Վայ, մերսի շատ։
Ծին, արի մի հատ իմ հետևորդների համար երգենք։ Ոխ, արի, այն մեր սիրածը։ Դավայ։ I'm a single lady, I'm a single lady, I'm a single lady, I'll put your hands up! Ի, այս ինչ ա գրել։ Ի, բաղաձայնը տատը տա։ Պոպ, ես չգիտեմ, որ դու սենց կայֆարիկ դեմք ես։ Ջայ ժամանակ ոչ մի յուբկա բաց չէի թողնում։ Յուբկա էր հագնում։ Գիտես այս ժամանակ կարծականս ինչ էր։ Ինչ։ Դոն Խուժան։ Հեսա տես մամային ոնց եմ գայթագրում, թեթև մաստեր կլաս։ Դու նայի քանի անգամ ասում վախ։ Ռուզա։ Հավես չունեմ, Գառնիկ։ Հավես չունես, բայց շատ սլացիկ և գեղեցիկ մարմին ունես։ Ոխ! Ես մեկ։ Ռուզա, դու քանի տարեկան էիր, 25? Ի, չէ, Գառնիկ։ Միշտ մոռանում եմ, այն ես ջայլ տեսք ունես։ Ոխ! Պոպ, ես ի՞նչ լավ կպցրիր մամային։ Ես գլխիստակ փափուկ բարձ ես դնում, ես դեռ չեմ մոռացել, որ երազում ինձ դավաճանել ես։ Ես ինչի ջղայնացավ գնաց սենց էի։ Բա 20 տարվա կնիկս ա, հելը գոյեղի, որ երկու անգամ վախ ասեց։ Հիմա քեզ մի բան էլ սովորացնեմ, կանայք ծաղիկներ են, մինչև մեկին ընտրելը աշխատի մնացած ծաղիկներից էլ հոտ քաշես, լավ ուսումնասիրի։ Լավ, լավ։ Այգին տակնու վրա արա։ Հանկարծ իմ նման չանես, առաջի պատած մեխակը վերցնես։ Գիտես ինչ ծաղիկներ կա, վարդ մանուշակներ, քրիզանտեմներ, կակաչներ, այսինց մեծ կոկոններով։ Մերսի, ատեց։ Խնդրեմ։ Ես ոնց ես 20 տարիա չգիտե, որ դու սենց նորմալ մարդ ես։ Ես ինչ ես տեղ անում, սիրուն կակաչ։ Իջել եմ ջուր վերցնեմ։ Ո սիրուն ծաղիկ, ուզում ես ջուր խմես, որպեսզի ավելի ծաղկես և քո բույրով պատես մեր այգին, որտեղ ես հասարակ խոտ եմ, ով միշտ կհիանա քո գեղեցկությամբ։ Ոխ։ Ես ասեցիր վախ։ Հա։ Ոխ։ Ծիանա ջան, կգաս այսօր միասին գնանք կինո։ Հա, կգամ։ Ոնց ես, Մարի ջան։ Փախար Ազատ։ Ինչ հեղարցին քեզ եմ սպասում։ Մարի, ախպերը տնենց նուրբ, զգայուն ու ռոմանտիկ տղայա։ Ով, են հիմարը։ Ազատը ինձ նոր կինո հրավիրեց։ Ցրեցիր գնաց, չէ։ Չէ, համաձայնվել եմ։ Ի, բայց մենք այսօր պայմանավորվել ենք նենց գեղեցիկ բառեր ասեց ինձ, նենց կրքոտ էր նայում աչքերիս մեջ, որ չկարողացա մերժեմ։ Ես չգիտեի, որ դու սենց լավ ախպեր ունես։ Ձիան, մի հատ ուշքի արի, մի հատ ուշքի արի, ես ցնել ես։ Չէ, սիրահարվել եմ։ Հա, մեկ էլ գրեմ։ Իմ արևի շողից քո կոկոնները կբացվի, սիրուն ծաղիկ։ Ահան գրեց վախ։ Վերջ ես էլ ա իմա։ Սպասես մյուսին գրեմ։ Ես ի՞նչ ես կլավիատուրան ծեծում։ Պապանիկը գաղտնիքներ ա սովորացրել, հիմա աջուձախ աղջիկ եք եմ կպցնում։ Լուրջ։ Հա, Հելենայի քանի հոգու եմ կպցրել արդեն։ Օրո։ Ոտենա, որ փող չունեմ, մենակ մի հոգու կարամ կինո հրավիրեմ։ Սրանցից որնա ավելի լավ, ա։ Ենկյաժը։
Լավ է ճաշակ ունես այ փոքրիկ շորաճք։ Հիմա պետք է մտածեմ, թե ոնց Մարի ընկերուի Դիանային ծրեմ, որ սրա այդ կինո գնամ։ Ոնց եք, աղջիկներ։ Շատ լավ։ Ինչի ես եկել, Ազատ։ Մարի, միաց սենյակից դուրս արի, Դիանայի հետ բան եմ ուզում խոսամ։ Դուրս չեմ գա։ Լավ էլի դուրս արի։ Չէ։ Ազատ, թող ասում եմ, ծայ։ Ազատ, դուր Ազատ, դու հունը կողալը կտենաս։ Դիանա ջան։ Ասա Ազատ։ Մենք այսօր չենք կարա իրար հետ կինո գնանք։ Ինչի՞։ Որովհետև ես ազգային անվտանգությունում եմ աշխատում, որպես գաղտնի գործակալ, և ինձ հենց նոր հանձնարարություն տվեցին, որպեսի վնասազերծեմ վտանգավոր հանցագործին։ Հա, բայց… Ինչքան քիչ բան իմանաս, այդքան քիչ բան կիմանաս։ Ես ինչով կարող եմ քեզ օգնել։ Ես չեմ ուզում քո կյանքը վտանգի տակ դնել, դու դեռ շատ երիտասարդ ես։ Արծիվ, արծիվ, տարականը կապի մեջ է, արդեն գալիս է։ Մարի, ինչի ես բոլորիս տեղ հավաքել։ Ես ուզում եմ բոլորին ասել, որ Ազատը տականք է։ Բայց ես ինչ չեմ արել։ Ինչ ես ընկերուհու սիրտը կոտրել։ Սկզբից իրան ես կինո հրավիրել, հետո ցրել ես ու ուրիշին ես կինո հրավիրել։ Չկա տենց բան, ես ոչ մեկի հետ կինո չեմ գնում։ Խափում ես, Ազատ։ Չեմ խափում։ Բա ինչ ես Facebook-ում ես աղջկա նկարը դրել ու տակը գրել։ Հլը նայեք այսօր ինչ ծտի հետ եմ կինո գնում։ Ամոթ քեզ, Ազատ։ Ես մեղավոր չեմ, սաղ պապան ա սովորացրել։ Լավ, ես գնացի գործի։ Նստի տեղդ։ Ինչ ա սովորացրել։ Սովորացրել ա, որ մի աղջիկը քիչ ա, պետք ա լիքը աղջիկ եք կպցնեն։ Գիտես էլ ինչ ա ասել, մամ։ Ինչ։ Պապ, ինչ ես ոտիս խփում։ Ասել ա, հանգրծ իմ նման առաջի պատած է չամուսնանաս։ Ճիշտ ասում, գառնիկ։ Դեռ ուզեն։ Հա, ճիշտ եմ ասում։ Ամոթ քեզ, գառնիկ։ Ազատ, միչև ընկերուհուցս ներողություն չխնդրես, հետը չեմ խոսալու։ Ազատ, ես ինչ ա։ Առաջինը, ես ու դու ինչ խոսում ենք, այդ մեր տղայական գաղտնիկն ա, ու պետք չէ դա բոլորին պատմել, հասկացա՞ր։ Հա։ Իսկ երկրորդը, ու ամենակարևորը, աղջիկների հետ էլ չեն վարվում, առավելի ևս, որ քրոջը ընկերուհին ա։ Մեկ էլ պետք ա շփվես, հասկանաս քոնն ա, թե քոնը չի, նոր առաջ անցնես։ Պա, բայց դու այն մյուս աղջիկան չես տեսել։ Կապ չունի։ Ով ուզում ալնի, հենց մը կգնաս այդ աղջկանից ներողություն կխտրես, ու հետը կգնաս կինո։ Բարև ձեզ, բարև Ազատ։ Բարև։ Ես է մյուս աղջիկնա։ Հա։ Բրավո Ազատ, ամեն շատ ճիշտ ես արել, ես քեզ շնորհավորում եմ, բարի դիտում։ Անքում չեմ ների պապային, որ տենց բանը սովորացրի Ազատին։ Դիանա ջան, այդքան մի տխրի, հեսա որ եկան տուն, երկուսին է պատժելու եմ։
Ձյան հավատա, որ Ազատի հետ գնա իր կինո, հետո ավելի տխուր էիր լինելու։ Ես ուղղակի չեմ հասկանում, ոնց նենց մի անգամից հավատացի իրան։ Է, Ձյաննա ջան, մի նեղվի, բոլոր տղամարդիկ էլ նույն են։ Ուզում ես ասես Բրեդ Պիտն ու պապան նույնն են։ Հա, բա ի՞նչ են։ Ինչի ենք էստեղ նստել։ Եկեք գնանք սերիալ նայենք։ Եկեք, եկեք։ Պապ, բայց ինչ ես դա նստած։ Քո պատճառով տանից թռած եմ։ Բա դու ինչ ես շուտ եկար։ Այն աղջիկը պարզվեց մարմնա վաճառուհի էր։ Փող էր ուզում ինձանից։ Պարզա։ Ոչ, գնամ Ձյանային էլի կինո հրավիրեմ։ Հնի սպասում։ Ամեն ինչ տենց հեշտ չի։ Ձյանան հիմա քեզ ատում է։ Լուրջ, բայց հիմա ինչ անեմ, սենսեյ։ Նայ, հիմա մտնում ենք տուն, ես արագ փախնում եմ, մամա դու քուրդ կատաղած բազմեն հետևիցես, դու Ձյանայի հետ մնում ես մենակ ու իրան ասում ես, որ դու իրա հետ շատ վատ ես վարվել։ Իսկ ես ոնց իմանամ, որ ինքը ինձ արդեն ներել է։ Եթե քո ներողություն խնդրելուց հետո ինքը ասի, դե չգիտեմ, ես կմտածեմ, ուրեմն համարի ներել է։ Դզեց։ Այմա գնացինք։ Չհամարցակվես ինձ հետ այդ տոնով խոսել։ Ձյաննա ջան, կարամ քեզ բան ասեմ։ Ասա, ինչ ես ուզում։ Ես ուզում եմ քեզանից ներողություն խնդրեմ։ Ես շատ սխալ եմ վարվել քեզ հետ։ Ես քեզանից նման բան չէի սպասում, Ազատ։ Հիմա ինչ կարանք էլ իրար հետ շփվենք։ Չէ, ես քեզ չեմ հավատում։ Ձյաննա ջան, ես իրականում լավն եմ, ուղղակի խճճվեցի իմ ցանկությունների մեջ։ Ես շատ եմ փոշմանել, որ քեզ ցավ եմ պատճառել։ Հիմա ինչ համաձայնես մեր հարաբերությունները վերականգնենք։ Չգիտեմ։ Ես կմտածեմ։ Խոսք եմ տալիս, սրանից հետո ես էլ տենց բան չեմ անի։ Թե խոսք դուր, որ ինձ ընդհանրապես չես խափի։ Խոսք եմ տալիս, սրանից հետո ես քեզ միշտ ճիշտ կասեմ։ Բա ինչի որոշեցիր նորից ինձ հետ շփվել ոչ թե այն աղջիկը։ Այն աղջիկը մարմնա վաճառուհի էր, ժամը $100 փող էր ուզում ինձանից, իսկ դու ձրի ես։ Ապուշ։ Խոփում ես, նեղանում են, ճիշտ ես ասում էլի նեղանում են, բայց ինչ անեմ։ Bye.